2022 թվականից ուժի մեջ մտած քրեադատավարության օրենսդրությամբ Հայաստանում ներդրվել է մասնավոր մեղադրանքով վարույթի ինստիտուտը։ Սակայն մինչև համապատասխան դատարանների ստեղծումն ու դատավորների նշանակումը դրա գործարկումը արգելակվել է։ 1.5 տարի անց արդարադատության նախարարությունը շրջանառության մեջ է դրել օրենսդրական նախագիծ, որով առաջարկվում է մասնավոր մեղադրանքով վարույթի գործարկումն ապահովելու համար առաջին ատյանի ընդհանուր իրավասության քրեական դատարաններում դատավորների թվակազմն ավելացնել 10-ով։ Հայաստանում ներդրվել է մի ինստիտուտ, երբ ոչ մեծանրության եւ միջին ծանրության հանցագործությունների դեպքում դուժողը ստիպված է լինելու ստանձնել դատախազի պարտականություններն ու դատարանում ապացուցել, որ դուժել է այս կամ այն անձի արարքից։ Նա ստիպված է լինելու անձամբ հավաքել բոլոր ապացույցներն ու ներկայացնել դատարանին։ Խարդախություն, գողություն, համացանցի միջոցով հափշտակություն, ծեծ, անզգուշությամբ մեկ ուրիշի առողջությանը վնաս պատճառել, բռնի գործողություններ կատարել եւ այլն։ Թվարկվածները այն 25 հանցատեսակներից մի քանիսն են, որոնց դեպքում դատախազությունը ձեռնպահ է մնալու քրեական հետապնդում իրականացնելուց։ Դատախազը 4-ից 6 տարի մինիմում սովորում է համապատասխան մասնագիտությամբ, ունենում է աշխատանքային փորձ, միջև դատախազ դառնալը եւ դրանից հետո, եւ լինում են դեպքեր, երբ որ հստակորեն ապացույցների ոչ ամբողջական լինելու պայմաններում անգամ դատախազը, պրոֆեսիոնալ մասնագետը, պաշտպանելով համապատասխան մեղադրանքը, միևնույն է, ունենում ենք արդարացման դատավճիռներ։ Փաստաբան Տիգրան Ղազարյանի դիտարկմամբ լինում են դեպքեր, երբ քրեական հետապնդման մարմինը տարիներով գործի քննություն է իրականացնում, բայց դատաքննության փուլում մասնավոր մեղադրանքի գործով դուժողը հայտնում է, որ բողոքը հետ է վերցնում։ Արդյունքում գործի քննությունը կարճվում է։ Հասկանալի է, որ յուրաքանչյուր գործով հաշտությունը, կարելի ասել, վեճի լավագույն լուծումն է, բայց մյուս կողմից, երբ որ նայում ենք տվյալ հաշտության հիմքերը կարող էին այլ ենթատեքստեր ունենալ, ստացվում էր, որ դա նաև հանցավորության դեմ պայքարի լուրջ խնդիր էր առաջացնում։ Նոր կարգավորումների պայմաններում այս ամբողջ գործընթացը, կարելի ասել, դրված է մասնավոր մեղադրողի, այսինքն դուժողի վրա։ Եթե այն ժամանակ նույն քննիչը, նույն դատախազը կարող էին քրեական գործի հարուցման փուլում մերժել հարուցումը կամ հարուցված գործի ընթացքում կարճել գործի վարույթը հաշտության, դուժողի բողոքի բացակայության հիմքերով, հիմա լրիվ հակառակ է եղավ, բոլոր գործերով հանրային հետապնդում է իրականացում։ Իրավական ցանկացած ռեֆորմ պետք է ունենա առնվազն գիտական հիմնավորում ու նպատակին հասնելու տեսլական, այն պետք է հակասության մեջ չլինի որթե գրված քաղաքականությանը, ասում է քրեական դատավարության մասնագետն ու պարզաբանում։ Մի կողմից դատարանները բեռնաթափելու համար ներդնում ենք համագործակցության, համաձայնության, արագացված վարույթները, մյուս կողմից էլ գործարկում ենք մասնավոր մեղադրանքով վարույթի ինստիտուտը, որը կրկնապատկելու է դատավորների ծանրաբեռնվածությունը։ Կարան լինեն դեպքեր, երբ որ մի ռեֆորմ անես աջ ձեռքով, բայց ձախ ձեռքով անես մի այլ ռեֆորմ, եւ այդ երկու ռեֆորմների արդյունքները մեկը մյուսին իրար հակասության մեջ մտնեն։ Հակասության մեջ մտնելու փարագայում մենք ինչ մտնելու ենք ռեֆորմների տուրբուլենտության մեջ։ Մենք գոռում գոչում ենք, որ ռեսուրսներ չունենք, մենք չունենք ռեսուրսներ հաստիկներ ավելացնելու եւ այլն, բայց մյուս կողմից ինչ է ստացվում։ Սրան հակակշիռ պետությունը ստեղծում է նոր դատարան, որտեղ բնականաբար պետք է լինեն շատ հաստիկներ, որովհետեւ հավատացնում եմ ձեզ, քրեական հայցերի պակաս չի զգացվելու, մենք անգամ դատահայցամոլներ ունենք մեր հասարակության մեջ եւ նրանց թիվը բավականին շատ է, եւ այդ անձինք ուղակի ռմբակոծելու են այդ դատարանը քրեական հայցերով։ Անգամ եթե քրեական գործով հայցադիմումը վերադարձվի, միևնույն է, դատարանը ջանք է գործադրելու այդ ամբողջ փաստաթղթաշրջանառությունը, որոշումները պատրաստելու, ուղարկելու համար քաղաքացուն, ցույց տալու համար, որ այս կետերով չի համապատասխանում քրեական դատավարությանը։ Այսպիսով, եթե նախկինում մասնավոր մեղադրանքի գործերով դուժողը հաղորդում էր ներկայացնում իրավապահներին եւ քննիչն էր քրեական գործարարություն ու քրեական հետապնդում իրականացնում, ապա ներկա օրենքի կարգավորումներով անձը ինքը պետք է պաշտպանի իր խախտված իրավունքները, անմիջապես դատարանում փորձելով ապացուցել, թե ովքեր եւ ինչ հանցագործություն են կատարել իր նկատմամբ։ Ստացվում է, որ պետությունն իր պարտականությունները ամբողջությամբ դնում է դուժողի վրա։ Ավելին, վերջինը ստիպված է լինելու հոգալ նաեւ վարույթային բոլոր ծախսերը, իսկ եթե մեղադրյալին դատարանն արդարացնի, ապա դուժողի ծախսերը ենթակա չեն լինելու բռնագանձման։ Եթե ընդունենք դուժողի առողջությանը պատճառվել է միջին ծանրության վնաս, եւ բնականաբար դատանի առջեւ այդ վնասը ապացուցելու խնդիր է ունենալու դուժողը, պետք է փորձաքննություն իրականացվի, ով պետք է վճարի փորձաքննության համար նախատեսված գումարը, որը մատչելի չէ։ Եթե ինքը մտահոգություն ունի, որ իրենից գողացված իրերը, որոնց չափը այն աստիճան չէ, որ հանրային քրեական հետամնման տակ ընկնի արարքը, գտնվում են ենթադրյալ հանցանք կատարած անձի բնակարանում,
Փաստացի դժողը հնարավորություն չունի բնականը խուզարկելու եւ շատ առանցքային ապացույց, այսինքն գողոնը ենթադրյալ հանցան կատարած անձի բնականից հայտնաբերելու։ Այս տեսակի գործերով վարույթը բաղկացած է միայն դատավարական փուլից, բացառություն են միայն այն դեպքերը, երբ դժողին հայտնի չէ, թե ով է իրեն վնաս պատճառած ենթադրյալ անձը։ Այս դեպքում նա կարող է դիմել իրավապահներին, սակայն վերջիններիս պարտականությունը սահմանափակվում է բացառապես այդ անձին հայտնաբերելով։ Քնիչը վարույթը նախաձեռնում փնտրում է այդ անձին, որ պահին, որ նախաքննությունը հայտնաբերում է անցան կատարած անձին, վարույթը կարճվում է, բոլոր նյութերը տալիս են դուժողին, ասում են դնա դատարան։ Դատախազությունը որպես կանոն այս մոդելի դեպքում ինքը զերծա մնալու դուժողի հետ քրեական հետապնդում կամ դուժողի հետ զուգահեռ քրեական հետապնդում իրականացնելու։ Դատախազությունը նույնիսկ իրավասություն, լիազորություն չի ունենալու, մուտք գործել այդ քրեական վարույթ եւ որովիցե գործունեություն իրականացնել։ Քրեական հետապնդման մարմինների կողմից ենթադրյալ հանցանք կատարած անձի բացահայտումը դատանի համար որևէ նախադատելի կամ պարտադիր նշանակություն չունի։ Վկաների հայտնաբերում, արարքի փաստական նկարագրություն, դրան տրված իրավաբանական գնահատական, մեղադրական ճառ եւ այլն։ Այս ամենը դատարան պետք է ներկայացնի դուժողը, եթե իհարկե ունենա այդքան իրավաբանական գիտելիքներ, եթե ոչ ստիպված է լինելու վճարել փաստաբանական օգնություն ստանալու համար։ Ի դեպ, պետության անմիջական մասնակցությամբ փաստաբանների հարկային պարտավորությունը գրեթե կրկնակի բարձրացել է, ինչը նշանակում է, որ ավելացել է նաև փաստաբանի ծառայության արժեքը։ Ստացվում է, որ քաղաքացիներից շատերը, չունենալով համապատասխան նյութական միջոցներ, միգուցե խուսափ են փաստաբանի ծառայություններից։ Հանրային պաշտպանի գրասենյակի ծառաբեռնվածությունը սրանով ևս շեշտակի ավելանալու է։ Եթե պատկերացնենք, հանրային պաշտպանի գրասենյակի շահառու չէ, բայց չունի նաև այնքան բավարար միջոցներ, որպեսզի վճարի փաստաբան, ինքը մնալու է անպաշտպան։ Հենց այն մտահոգությամբ, որ ապացուցման բեռը բավականին բարդ է լինելու, ճանապարհային երթևեկության և տրանսպորտային միջոցների շահագործման կանոնների խախտման արդյունքում անձի առողջությանը ծանր կամ միջին ծանրության վնաս հասցնելը այլևս տեղ չի գտնելու մասնավոր մեղադրանքի գործերի շարքում, նկատեց փաստաբան Ֆանյանն ու հիշեցրեց. նախկին օրենքով, եթե անձին հաշտվում էին, քրեական հետապնդումը դադարեցվում էր, իսկ հիմա, եթե անձը նախկինում որևէ դատվածություն ունենա, ապա դուժողի հետ հաշտության ինստիտուտից օգտվել չի կարողանա։ Միջդեռ նման վարույթներով ողողված է դատական ամբողջ համակարգը։ Դուժողը բնականաբար չի կարողանալու ապացուցել հանցանքը մեղադրելի կողմից կատարված, որտեղ այնտեղ առնվազն դեպքի վայրի զնություն դուժողը չի կարողանել։ Դեպքի վայրի գծագիր բնականաբար սխեմա գծել չի կարող, փորձակնություն նշանակել չի կարող, որպեսզի հրատապության կարգով պարզի ճանապարհային երթևեկության կանոններ խախտվել են թե չեն խախտվել։ Հիմա դրա պատճառով սաղակի դարձավ հանրային մեղադրանքի գործ։ 2011 թվականին, երբ դեռ քրեական դատավարության փոփոխությունների հայեցակարգն էր մշակվում, նախատեսվում էր ներդնել մեխանիզմներ, որոնցով հնարավոր կլիներ ստուգել դուժողի քրեական հետապնդում իրականացնելու ունակությունն ու քրեական հայեց պաշտպանելու կարողությունը, ասաց Արտակ Ղազարյանն ու հավելեց. այս դրույթը տեղ չգտավ ոչ նախագծում, ոչ էլ գործողորենսգրքում։ Ստացվում հանցանքից տուժած անձը մի հատ էլ այսպիսի մոդելի ներդրման պայմաններում պետք է շարունակի տուժել հանցագործին հետապնդման շատ բարդ եւ ծանր գործից, որը նույնիսկ պրոֆեսիոնալ իրավաբանների համար դժվար գործ է, դուժողների համար ստեղծվելու են իմ գնահատմամբ անհաղթահարելի բարդություններ։ Խախտվելու է անձանց դատարան դիմելու մաչելիության իրավունքը, ինչը երաշխավորված է անգամ սահմանադրությամբ, նկատում են զրուցակիցներս ու հիշեցնում։ Պետությունը կրում է հանցագործությունների կանխարգելման պարտականություն, բայց այս փոփոխությունը նպաստելու է, որ դրանց թիվն էլ ավելի շատանա։ Բանն այն է, որ երբ դուժողը հասկանա, որ իրավական ճանապարհով արդարության հասնել չի կարողանում, կարող է հաշվե հարդար տեսնել ենթադրյալ հանցագործի հետ։ Միջդեռ արդարադատությունը մի գործիք է, որը պետք է բացառի ինքնադատաստան կոչվածը։ Տաթևիկ Աբրահամյան, Զոհրաբ Քարամյան, Սուրանկյուն։